Իսկ ապես այդպիսի կապուղիկա եւ պետք է ձեզ վստահեցնեմ, որ ոչ միայն երկու երկրների ղեկավարների աշխատակազմերի միջև, այդպիսի կապուղիկա արտաքին գործերի նախարարությունների միջև, մի շարք այլ գետնի վրա աշխատող, այսպես ասած, գործակալություններ, գերատեսչությունների միջև, խաղաղության պայմանագրի վերաբերյալ խմբագրական առաջարկների փոխանակում, օրինակ, կամ հիմնականում, ասենք, պայմանագրի շուրջ բովանդակային քննարկումներ ընթանում են արտաքին գործերի նախարարությունների ուղղությամբ, բայց նաև մյուս կապուղիներով, ինչպես ասեցի, տեղ ունենում նաև ոչ պաշտոնական շփումներ, դեկտեմբերի 7-ը հիշատակեցիք, իսկապես կարծում եմ, որ եւ Հայաստանի Հանրապետության համար շահավետ եւ ըստ ամենայնի նաեւ Ադրբեջանի համար շահավետ պայմանավորվածության համաձայնության հանգեցինք, առնվազն 32 հայկական ընտանիքներ, իսկ նրանց հետ նաեւ ողջ հայ հասարակությունը ուրախ էր եւ երջանիկ տեսնելու 32 հայ պահվող անձանց գերիների ազատ արձակումը։ Այո, ձեր հարցի մեջ գնահատական կար, ինքս էլ իմ ներածական խոսքում ասեցի, որ ցավոք այս դրական միտումը չշարունակվեց մինչ այս պահը գոնե, եւ ճիշտ հակառակը, եւ խաղաղության պայմանագրի տեքստի համատեքստում եւ հանդիպումների, օրինակ բարձր մակարդակով հանդիպումների վերականգնման համատեքստում եւ նաեւ Ադրբեջանի նախագահի կողմից արդեն հարցազրույցի ֆոնին կարող ենք ասել պաշտոնական դիրքորոշումների համատեքստում տեսնում ենք, որ ճիշտ հակառակ գործընթացը, հետընթաց, ընդ որում հետընթաց արդեն իսկ ձեռբերված պայմանավորվածություններից, ուզում եմ նշել, ասես, մի քանի շոշափելի առանցքային ուղղությամբ եւ հարցում կար այդ հետընթացը, արդեն խոսեցի, օրինակ, առաջին սահմանազատման հարցը, որտեղ Ադրբեջանի նախագահ պնդում էր, որ պետք է նոր սահմաններ գծվեն, իսկ եթե ոչ, պետք է որպես հիմք օգտագործվեն նախախորդային ինչ որ սահմաններ, բացի դրանից, ամ սրան զուգահեռ նաև, օրինակ, տարածքային ամբողջականությանը վերաբերող հայտարություններն եմ ուզում նորից մատնանշել, պնդումը, որ Հայաստանի, որ ադրբեջանական ուժերը դուրս չեն գալու Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից, եւ կանխորոշելով համազատման հանձնաժողովի աշխատանքներ, նշելով, որ այդտեղ պետք է լինեն սահմանները, նույնը ապաշրջափակման կապուղիների ապաշրջափակման համատեքստում, ինչևէ, նորից ամփոփելով, տեսնում ենք, որ այդ դրական միտումը չշարունակվեց։ Այնուամենայնիվ, Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է մնում իր խաղաղության օրակարգին եւ նշված սկզբունքների, որոնցից մեծ մասով կրկին ավելորդ չեմ համարում ընդգծել, արդեն եղել են համաձայնություններ եւ պայմանավորվածություններ, եւ հույսում ենք, որ Ադրբեջանը շուտով կվերադառնա կառուցողական դաշտ եւ մեզ կհաջողվի ավարտին հասցնել վաղուց սկսված այս խաղաղության գործընթացը։ Միջնորդներ, թե առանց միջնորդների ուղիղ շփումներ, ես ինքս բազմից առիթ եմ ունեցել ասելու, որ մեզ համար այս հարցը ըստ էության սկզբունքային չի, սկզբունքային են այդ բանակցությունների բովանդակությունը, սկզբունքային են այս սկզբունքները, որոնց շուրջ այդ բանակցությունները պետք է տեղ ունենան։ Հիմա նորից չթվարկեմ արդեն այսօրվա ընթացքում, քանիցս թվարկեցի այդ սկզբունքները։ Գիտեք, մեր հանդիպումները, այդ թվում եւ խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ տեղ ունեցած բանակցությունները, ցանկության դեպքում կարելի է անվանել եւ միջնորդավորված, եւ ուղիղ մեծ հաշվով մեզ տարբեր գործընկերներ կազմակերպել են, հա, օգնել են հանդիպել, կազմակերպել են հանդիպումները, որոշ դեպքերում առանձին երակով հանդիպումներ են տեղ ունեցել կամ առանձին ձևակերպումների առաջարկներ են եղել, բայց միևնույն ժամանակ ցանկության դեպքում կարելի ասել, որ սրանք ուղիղ բանակցություններ են, որովհետև հիմնական մասը այնուամենայնիվ երկու կողմերը միմյանց հետ են բանակցել, այնպես որ կրկին համարում եմ ֆորմատի միջնորդարված կամ ֆասիլիտացված կամ կազմակերպված, թե լրիվ ուղիղ բառի ամենանեղի իմաստով ուղիղ բանակցություններ հարցադրում, համարում եմ փոքրինչ արհեստական, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է բանակցություններ շարունակելու, սահմանին հանդիպման առաջարկ անկեղծ ասած ես չեմ հիշում,
Ես լսել եմ գաղափար սահմանին հանդիպելու եւ բանակցությունների շարունակման, մենք այդպիսի առաջարկ չենք ստացել, եթե կստանանք կմտածենք, կդիտարկենք, արձագանքենք ղեկավարների հանդիպում, ինչպես արդեն ասեցի, դեռևս Գրանադայից սկսված կամ Գրանադայից հետո մշտապես եղել է ղեկավարների նոր հանդիպում կազմակերպելու միտքը, առաջարկները տարբեր կողմեր հանդես են եկել նախաձեռնությամբ։ Կարծեմ այսօր էլ կան այդ փոճանքերը, կազմակերպել հանդիպում, առայժմ որևէ պայմանավորվածություն չկա, ինչպես այս պահին չկա պայմանավորվածություն, ինչպես երկու երկրների ղեկավարների հանդիպման, այնպես էլ արտաքին գործերի նախարարների միջև հանդիպման, միջազգային ներգրավվածություն։ Անշուշտ մենք կարծում ենք, որ միջազգային ներգրավվածությունը այս կամ այն ձևով, սա նորից չեմ ուզում ասել, որ խոսքը միջնորդավորված բանակցությունների մասին է, առհասարակ միջազգային ներգրավվածությունը մենք չափազանց կարևորում ենք, նաև այն պատճառով, որ խաղաղությունը, որը ենթադրաբար կկառուցվի կամ հուսով ենք կհաստատվի Հարավային Կովկասում, եւ նաեւ տնտեսական ապաշրջափակում եւ այլ, բխում են ոչ միայն երկու երկրների շահերից, այլև շատ ավելի տարածաշրջանային եւ ոչ միայն տարածաշրջանային դերակատարների շահերից, այլ չասած նաեւ, որ երևույթները, որոնց մենք բախվում ենք կամ որոնց հետ գործ ենք ունենում, ուղղակիորեն առնչվում են այնպիսի արժեքների, որոնք ոչ մարդկության, այսինքն համամարտկային, հա, երբ որ մենք խոսում ենք էթնիկ ցտումներից, երբ որ խոսում ենք մարդկանց իրավունքից, որևէ այլ հարցում, այս բոլորը վերաբերում են ոչ միայն Ադրբեջանին եւ Հայաստանին, այլեւ վերաբերում են ոչ մարդկությանը, արժե համակարգին, աշխարհակարգին, իրավական համակարգին, միջազգային իրավունքին առհասարակ, նաեւ այսպիսի կոնֆլիկտային կամ հակադիր իրավիճակների համար մարդկությունն ունի ստեղծած համապատասխան մարմիններ, կառույցներ, որոնք ունեն համապատասխան լիազորություններ, այդ թվում եւ դատական մարմիններ, այնպես որ բոլոր այս ողջ գործիքակազմը շարունակում ենք համարել պահանջված եւ կիրառելի։ Ընտրությունների պարագայում լարվածության հավանականությունը կարծեմ հարցեցի կմեծանա թե չէ։ Ես կարծում եմ, որ էսկալացիայի հավանականությունը այս պահին էլ արկա է, մենք ըստ էության այն հռետորաբանությունը, առնվազն, որին ականատես եղանք Ադրբեջանի նախագահի հարցազրույցում, թույլ չտալիս մեկ վարկյան անգամ թուլացնելու մեր զգոնությունը, ավելի նույն հարցազրույցում մենք լսեցինք անթաքույց տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, սուվերեն տարածքների, ինքնիշխան տարածքների նկատմամբ, մենք տեսանք, թե ինչպես են, ասենք, Հայաստանի այս կամ այն քաղաքները կամ մարզերը անվանվում ձևախեղված ձևով, մեծ հաշվով ամբողջ Հայաստան Հանրապետությունը անվանվում Արևմտյան Ադրբեջան եւ այլ, եւ այո, էսկալացիայի հավանականություն միշտ էլ կա, արդյոք այդ հավանականությունը կմեծանա ընտրությունների ընթացքում տարբեր երկրներում տեղի ունեցող, կարծում եմ, որ ռացիոնալ կլինի այդպես մտածել, այո։